Հիվանդություններ, վիրուս, տկարություն, այս ամենը կարողանում են ներգործել մեր կյանքի վրա, կրճատելով մեր կյանքի տևողությունը։ Ինչպես պայքարել այդ ամենի դեմ։ Իհարկե լինել տեղյակ, լավատեղյակ, իրազեկ, լսել մասնագետներին եւ վերականգնել այն ամենը, ինչ երբեմն կորցնում ենք մեր առողջության տեսանկյունից։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, հանդիպման վայրը Pan Armenian TV Գևորգ Եղիազարյանի հետ ծրագիրն է Pan Armenian TV-ի եթերում։ Այսօր տաղավարում ես հյուրընկալել եմ շատ հարգարժան մի մարդու, ով ժամանել է Հայաստանի Հանրապետությունից։ Մի մարդու, որի մասին խոսել ենք մենք բազմիցս Hospice of Grace կազմակերպության հիմնադիր տնօրեն Արփիկ Էստենյանի հետ։ Խոսել ենք մի մարդու մասին, ով կարողանում է իր մասնագիտության հետ մեկտեղ ներդնել ավելի ժամանակ, քան օրվա մեջ է պարփակված, ներդնել ավելի հնարավորություն, քան թե կա եւ իրագործել լավագույնը։ Այսօր իմ տաղավարում հյուր է բժիշկ ոսկրաբան, բժշկական գիտությունների դոկտոր Արշակ Միրզոյանը։ Բարև ձեզ բժիշկ։ Բարև ձեզ Գևորգ, բարև։ Ինչպե՞ս եք։ Բարք Տիրոջը, շնորհակալություն։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք, շնորհակալություն, որ համաձայնեցիք լինել մեր հյուրը։ Ես էլ եմ շնորհակալ։ Եվ ուրախ եմ ձեզ տեսնել կրկին անգամ։ Ինչպես են աշխատանքները, ինչպես է ձեր առողջությունը եւ առասարակ ինչպես եք հասցնում այդ ամենը մի քանի խոսքով ձեր մասին։ Աշխատանքը լավ է, բայց կարող է շատ ավելի լավ լինել, իսկ առողջությանը գանգատվելու ոչ մի հիմք չունեմ։ Շատ լավ է, փառք Աստծո։ Այսօր արդեն 2015-ը մոտենում է իր եզրագծին, ես համոզված եմ յուրաքանչյուր տարվա մեջ դուք կարողանում եք մի քանի տասնյակ, նույնիսկ հարյուրավոր մարդկանց օգնության ձեռք մեկնել, հատկապես ձեր մասնագիտությունն այնպիսին է, որ այսօր ավելի արդիական է դարձել։ Եվ Հայաստանի Հանրապետության բնակիչներ եւ տեղեկություն ունեմ նաեւ արտերկրից հիվանդներ, որոնք այցելում են ձեզ մոտ եւ վերագտնում իրենց առողջությունը, այդպես է։ Այդպես է։ Այդպես է։ Խոսենք այդ մասին, ինչ կարգավիճակում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կարգավիճակը, առասարակ շատ ունենք հիվանդներ, դուք շատ ունեք հիվանդներ, որոնք բուժվում են կամ վերականգնվում են ձեզ մոտ արդյոք։ Հիվանդներ անշուշտ կան, ամբողջ հարցը այն է, որ իրանք շատերը իրանցից հնարավորություն չունեն թանկարժեք բուժմանը թանկարժեք բուժում իրականացնել, դա ոչ միայն իմ ոլորտում է, եւ մենք մասնավորապես ժամանակին հիմնադրեցինք նման հիվանդների համար հիմնադրեցինք Արմավենի բարեգործական հիմնադրամ եւ մեր փոքր քայլերով ամեն տարի փորձում ենք հնարավորինս շատ վիրահատել, այս պահին մոտ 120 հոգի անվճար վիրահատվել են մեր հիմնադրամի քայլիր հպարտ ծրագրի շրջանակներում։ Դա բավականին հետաքրքիր եւ արդյունավետ ցուցանիշ է եւ ողջ տարվա ընթացքում Հայոց բարեգործական հիմնադրամի իդեպ ողջույններս Հայոց բարեգործական հիմնադրամի հիմնադիր տնօրեն Հարգարժան Նշան Աճեմյանին եւ իհարկե մեր շատ սիրելի Արփիկ Էստենյանի Hospice of Grace կազմակերպության հիմնադիր տնօրեն, որը իր մեջ ունի նաեւ Gift of Life Edge-ը, ես Հայոց բարեգործական հիմնադրամի միջոցով շատ ու շատ մարդիկ փորձում են օգնության ձեռք մեկնել այս ծրագրին եւ շատ լավ արդյունք է սիրելի հեռուստադիտողներ, մեր մասնակցությունը, մեր ներդրումները այսօր բերել են 120 երիտասարդների բերել են քայլիր հպարտ, հա, այդպես էր հպարտ քայլելու ընտունակությունը վերադարձել է իհարկե բժիշկի ոսկե ձեռքերի շնորհիվ։ Շնորհակալություն ձեզ։ Ես ուզում եմ առանձնահատուկ մեր երկրի կայունության համար իրագործվող քայլերի մասին խոսել, որն էլ հենց բժշկական туриզմն է։ Առասարակ օտար ազգեր, օտար երկրներից կան այցելություններ, կան այցելուներ արդյոք եւ կան օգտվողներ մեր ծառայություններից։ Դա շատ լավ հարց եք տալիս, վերջերս շատ են խոսում բժշկական туриզմ զարգացնելու մասին եւ դա շատ ողջունելի ծրագիր է, ես կարող եմ ասել ունեմ հստակ տվյալներ, որ Իսրայելը բժշկական туриզմով տարեկան աշխատում է, այսինքն ներմուծում է իր երկիր 5 միլիարդ ամերիկյան դոլար։ Մենք եթե այսօր մոտենանք 5 միլիոնի, դա մեր համար իհարկե նվաճում է։ Եվ մենք դա զբաղվում ենք շնորհիվ այն մեթոդի, որը ես տիրապետում եմ, կարելի ասել բախտ եմ ունեցել այդ մեթոդը սովորել հիմնադրից աշխարհահռչակ Իլիզարով, Գավրիլ Իլիզարովի մոտից եմ սովորել այդ մեթոդը եւ այդ մեթոդը այսօր տարածվել է ամբողջ աշխարհում, դա արդեն փաստ է եւ այդ մեթոդը բացի
զանազան օրթոպեդիկ հարցերից, որը որ առաջ մինչև այդ Իլիզարովի էրան համարվում էր անբուժելի, նա հիմա վերջերս սկսել է օգտագործվել նաև եւ էսթետիկական վիրաբուժության մեջ, այսինքն ոտքերի ձևը շիտկելու, ուղղելու կամ մարդկանց բոյովացնելու եւ մենք այդպես ստացվեց, որ խորացել ենք այդ ուղղությամբ եւ մեր մոտ գալիս են հիվանդներ, մենք ես վերջերս Մայամիում կոնգրես էր այդ համաշխարհային Իլիզարովի կոնգրեսում, ես մեր համեստ փորձը ներկայացրեցի, մենք 21 տարբեր երկրներից այցելուներ ունենք, որոնք որ եկել են, բուժվել են, հասել են իրենց նպատակին, ծանոթացել են Հայաստանի բացի բժշկության հետ, ծանոթացել են մշակույթի հետ, ծանոթացել են մարդկանց հետ, փող են թողել Հայաստանում ամենալավ իմաստով եւ գնացել են։ Այսինքն բժշկվելու նպատակով մարդիկ գալիս են Հայաստան եւ դրա հետ մեկտեղ օգտվում են բժշկական ծառայություններից, միևնույն ժամանակ նաեւ մուտքը Հայաստան որոշակի ուղղությունների ոլորտների համար նպաստավոր է։ Դա կոչվում է բժշկական туриզմ։ Նպատակը գալիս է, շատ լավ է։ Իսկ առհասարակ ինչ խնդիրներով են գալիս, այնպիսին ինչպիսին մենք ունենք Հայաստանի Հանրապետությունում, թե մեզ համար տարօրինակ, անծանոթ, ասենք այլ ազգեր ունեն այլ խնդիրներ, միգուցե որ մեզ ծանոթ։ Ոչ, այդ առումով ոչ մի ազգային տարբերություն ես չէի դնի։ Հիմնականում տղամարդիկ գալիս են բոյովանալու համար եւ դա ինչպես այսինքն հնարավոր է սովորական ճանապարհով բոյովանալ։ Այո։ Իսկ ինչպես է դա իրագործվում։ Դա արվում է, դա դրվում է Իլիզարովի գյուտներից, իր հանճարեղ գյուտներից մեկը ավելի ճիշտ հիմնականն է, որ մեխանիկական ազդեցության տակ ոսկորը եւ բոլոր հյուսվածքները աճում են։ Հիմա եթե դա կարելի է անել ոսկրաբանային խնդիրներ լուծելու համար, ինչի՞ չի կարելի անել դա, որ մարդ իր հոգեբանական կոմպլեքսներից դուրս գա վերացնի եւ սկզբունքը դա է։ Շատ լավ, մենք ունենք կանայք գալիս են ոտքերը ուղղելու ավելի շատ նպատակով, այսինքն ոտքերի կորությունը վերացնելու կամ այդպես էքսաձև ոտքերը, որ ձևը դուր չի գալիս, երիտասարդ կին է երբեք մինի յուբկա չի հագնում, իսկ դա պարզում է բնական պահանջ է, ոչ միայն մեր համար, այլ իր համար էլ։ Մենք ունենք վառօրինակ լուսանկարի միջոցով կարող ենք առաջին լուսանկարը ցուցադրել եւ ներկայացնել դոկտոր Աշակ Միրզոյանի։ Այս աղջիկը Սոչիից եկավ, դուք տեսնում եք իր բուժումից առաջ, բուժման ընթացքում, բուժումից հետո եւ ինքը ուղարկեց հետո նկարը, իր երջանիկ նկարը իր հարսանիքից հետո։ Մենք շատ անգամ ենք տեսնում, որ մեր բուժումը բերում է շատ դրական փոփոխությունների ինտերեսական հարսանեկան նկարը որպես երջանկանալու մի փաստ շնորհիվ, այո։ Թե անձնական կյանքում, թե պարզում է, որ մարդիկ ավելի հեշտ գործ են գտնում, ոչ միայն այն մարդիկ, որոնք որ շոու բիզնեսի մեջ են կամ բեմի հետ է կապված իրանց կյանքը։ Փաստորեն ստացվում է, որ ինքնագնահատումը աճում է մարդուն եւ դա օգնում է, որ ինքը շատ ավելի կատարյալ զգա եւ դա անդրադառնում է տարբեր ասպարեզներին իր կյանքում։ Բնականաբար թույլ տվեք ուղիղ զուգահեռական անցկացնել, պարտադիր չէ լինել վիզուալ արվեստի կամ շոու բիզնեսի կամ հեռուստատեսության ներկայացուցիչ, քթի դիրքը կամ ականջների դիրքը փոխելու համար պլաստիկ վիրահատությունը, նաեւ այս դեպքում դուք գալիս եք օգնության մարմնի այլ մասերի էսթետիկ վիրահատությանը, որը եւ ողջունելի է, հատկապես դա կոմպլեքս է, բարդույթ է շատ աղջիկների համար, կոր ոտքերը կամ տղաների համար հասակի կարճությունը, որովհետեւ տեղը գալիս է մի պահ ասում են բարձր հարթակից որևէ բան պետք է վերցնես, հասակ չունես կամ առասարակ հասարակության մեջ չես երևում։ Կամ կինո ես նայում եւ չես իմանում։ Ինչևից է, շնորհակալություն, եթե այդպիսի հրաշալի արդյունքներ է գրանցում եւ մարդիկ երջանկանում են, մենք ունենք այլ փաստեր եւս, եթե կարելի է հաջորդ լուսանկարը ցուցադրել եւ մեկնաբանել, թե ահա, ամենահետաքրքիր փաստերից մեկը, թե ոսկրային ուղումներից բացի մարդու հասակը երկարում է։ Մենք տեսնում ենք այս ձեր հիվանդներից մեկը։ Սա Հայաստանից երիտասարդ է եւ ինքը ուներ անհամաչափ կարճ երկար մարմին եւ ձեռքեր եւ կարճ ոտքեր։ Ես դա ինչ եմ ասում, որտեվ 16 սանտիմետր է։ Տեխնիկապես մենք կարող ենք
ավելի երկարացնել, բայց այստեղ պետք է վերջնական Այսինքն նպատակը 165 սանտիմետր էր հասակը եւ դուք դարձրել եք այն 181, 16 սանտիմետր, իսկ որքան ժամանակում է դա տեղի ունեցել։ մոտ 14-15 ամսվա մեջ, դա երկարատև process է։ 14-15 ամիսը 1 սանտիմետր, դա բավականին մոտավորապես այդպես, այո։ Մոտավորապես այդպես, դա երկարատև աշխատատար process է։ Շատ լավ, այդ process-ի ժամանակ, երբ մարդու ֆիզիոլոգիական փոփոխության է ենթարկվում արտաքին միջամտության շնորհիվ, ոչ մի ախտային խնդիրներ չեն առաջանում մարդու մոտ, այսինքն ոչ մի խախտումներ, հիվանդության, գենետիկ, ոչ մի առումով։ Ոչ, ես բուժման ընթացքում այցելուն խմում է առաջի օրերը մի քիչ անտիբիոտիկ եւ ընթացքում մի քիչ շատ մեղմ ցավազրկող դեղեր, ինքը ոչ գորմոնային ներարկումներ է ստանում բաներ, դեղամիջոցներ, ինքը չի ստանում սովորական սնունդ, կարող է Այսինքն սովորական կյանքով շարունակում է ապրել, ուղղակի տեղադրված են այդ Այո, ես չեմ կարող ասեմ դա 100%-անոց սովորական կյանք է, որտեղ ապարատների շնորհիվ իր ֆիզիկական ակտիվությունը սահմանափակված է, բայց կային այսպես բացառություններ, օրինակ մենք Կուվեյթից հիվանդ ունեինք, եւ որ ասեց, որ ես երբեք բնական ջուն չեմ տեսել եւ դա ձմեռն էր, մենք իրան նստացրեցինք, տարանք Ծաղկաձոր եւ մեր կայքում այնտեղ կա բանը our patients daily routine, այսինքն մեր հիվանդների կայքը իդեպ ասեմ 5 լեզվով է այսօր, այսինքն հայերեն, թե ռուսերեն, թե անգլերեն, թե արաբերեն, թե ճապոներեն կարելի է մտնել եւ այնտեղ կա որ ցույց է ինչի եմ ասում որտեվ երևում է ոնց է այդ երիտասարդը մի ապարատը ազդրի վրա, մի ապարատը սրունքի վրա բան է քշում, սնոմոբիլ է քշում, հետո բարձանում է ճոպանուղով մինչև վերև, պարկում է ձյան մեջ, երջանիկ, այսինքն ֆիզիկական ակտիվություններն էլ որ կախված է անձից որոշ այդպես պինդ մարդիկ կանայք թե տղամարդիկ իրանք շատ հեշտ են հարմարվում այդ սահմանափակումներին որոշները մի քիչ ավելի դժվար բայց ասել որ դա բացարձակ ոչ մի սահմանափակում չի ներկայացնում այդպես ճիշտ չի լինի Շատ լավ է, սիրելի հեռուստադիտողներ, դուք հեռուստաէկրանին տեսնում եք ինտերնետային երկու կայքեր, որոնցից առաջինով կարող եք իհարկե մանրամասնորեն ուսումնասիրել 5 լեզուներով, ինչպես ներկայացրեց դոկտոր Արշակ Միրզոյանը, ուսումնասիրել թե առհասարակ ինչ է կատարվում, ինչպես է կատարվում եւ ինչպես կարող եք կապ հաստատել, իսկ երկրորդը եւս 3W armaveni.am կայքն է, որտեղ հենց դուք կարող եք գտնել ճանապարհներ ձեր բարեգործություններն իրականացնելու, որպեսզի իրականացվի այն process-ը, որը կարողանում է իրականացնել վարպետ բժիշկը օգնությամբ իհարկե մեր համայնքի եւ աշխարհում սփռված հայության եւ Հայաստանի բնակչության իսկ հեռախոսահամարները դուք տեսնում եք ձեր հեռուստաէկրանին դրանք եւս կապող միջոցներ են որ կարող եք կապ հաստատել բժշկի հետ եւ իհարկե եթե ունեք այդպիսի խնդիրներ Աստված մի արած է ապա վերականգնեք եւ կարողանաք այդ վերականգնողական աշխատանքներից հետո վերագտնել ձեր եսը եւս մեկ անգամ դրանք հետաքրքիր ու արդյունավետ միջոցներ են մենք ունենք էլի լուսանկարներ կարող ենք ցուցադրել եթե կարելի է խնդրեմ լուսանկարները եւ փորձենք մեկնաբանել սա այն դեպքն է երբ որ մեր օրտոպեդիկ բարեգործական ծրագրերը միասին են էսթետիկ ծրագրի հետ այս երիտասարդին ինքը ուներ սիստ կոնքազդրային հոդի մեջ եւ ուժեղ դեֆորմացիա եւ ոտքը կարճ էր ու բավականին կարճ այսինքն խոսում ենք եւ Մայքլ Մինասյանը շատ լավ Աստված առողջություն տա իրան ինքը բանը
ինքը այստեղ է ապրում, հորս լավ ընկերն է, իմ լավ ընկերն է, ինքը ֆինանսավորեց այս աղջկա բուժում իրականացնելու համար Մոնտեբելոից հետ է ուզում հիշեի, հա, ինքը ֆինանսավորեց այդ աղջկա բուժումը, հետո այդ աղջիկը եկավ եւ ասեց արդեն ինքը քայլում էր անթերի, շատ լավ ստացվեց, հետո եկավ ասեց, որ ես ուզում եմ բոյովանամ, ասեցի աղջիկ ջան, գիտես ես սրա համար գտա քեզ հովանավոր, բայց էսթետիկայի համար չեմ կարող գտնել, ասեց ես փող եմ կուտակել մի քիչ, ես քան տարի ես իմ երազանք ունեի եւ մենք իրականացրեցինք երկրորդ փուլը իրա, որ իրան 4 սանտիմետր սրունքները երկարացրեցինք, մենք հիմա ինքը երջանիկ երիտասարդ է, աշխատում է որպես բուժքույր, հա, այդպես ուրախ պատմություններ ունենք այդ Հրաշալի է, առհասարակ պարբերաբար խոսում ենք առողջության վերականգնման մասին եւ հենց բժիշկի երջանկությունը որքան է, երբ կարողանում է տեսնել իր իսկ հիվանդին առողջացած եւ կարողանում է գրանցել հաղթանակ այս դեպքում հոգեբանական առումով եւս։ Եթե թույլ տաք մի բան էլ ավելացնեմ, այս անգամ մեր մոտ եկան վրա եկան երկու ճապոնացի եւ անձնակազմից շատ իմիջիալուց պետք է ասեմ շատ թվով փոքր, բայց շատ ֆունկցիոնալ, շատ լավ անձնակազմ է, մենք ոնց որ մի ընտանիքով ենք ապրում իրար լավ ու վատ օրը կիսելով, հավաքեցի բոլորիս, ասեցի եկեք մի բան էլ անենք բարեգործական եւ մենք այդ փողից, որ կարողացանք ստանայինք երկու ճապոնացի հիվանդներից ընտրեցինք մեր հերթում կար մի ոսկրաբանությունով տառապող մի աղջիկ, որ ապրում է ոնց ասեմ վագոնչիկում էր ապրում, այնքան շատ վատ պայմաններում, հա։ Եվ մենք իրան վիրահատեցինք, նենց որ այդ երկու ծրագրերը իրար զուգորդում են եւ մեկը մեկին կարծես թե օգնում է։ Այո։ Շատ լավ է, այո, սիրելի հեռուստայտողներ, կրկնվեմ, դուք տեսնում եք հեռուստաէկրանին հեռախոսահամարներ եւ ինտերնետային կայքեր, սրանք կապի միջոցներ են, որպեսզի կարողանաք կապ հաստատել դոկտոր Արշակ Միրզոյանի հետ եւ առհասարակ իրականացնեք ձեր բարեգործությունը եւ օգտվեք այս ծառայություններից։ Ես կարծեմ էլի ունենք լուսանկար, եթե ունենք, այսա մերին է անունը պետքա չտայի, հա, բայց ինքը պրոբլեմ չունի, ինքը ասում է, որտեղ ուզում ես կարող ես Սայն աղջիկն էր, որի մեկ ոտքը կարճ էր, մյուսը երկար։ Այնքը բուժումից առաջ եւ բուժումից, այսինքն երկրորդ էտապը, էսթետիկական էտապը, որը էլի ընդգծում են բարեգործությամբ չարվեց։ Հա, բայց մենք այստեղ 4 սանտիմետր թե 5 սանտիմետր բոյովացրեցինք իրան եւ հիմա ինքը երջանիկ երիտասարդ է։ Մենք էլ ուրախ ենք։ Հրաշալի է, ահա եւս մեկ օրինակ, որ մենք համաչափություններն ենք վերականգնում, այսինքն եթե ձախ կադրը տեսնեք, ձեռքերը մարմինի ինչքան երկար են, ոտքերը կարճ եւ արվում է երկու էտապանի բուժում եւ վերջում երիտասարդ աղջիկը 11 սանտիմետր բոյովանալուց Այսինքն միևնույն ժամանակ ընդհանուր կարճ լինելուց ոտքերը նաև մեջտեղի նկարում տեսնում ենք, որ մեկը մյուսի հանդեպ բավականին տարբեր են, այսինքն որովհետև մենք կարող ենք շատ հեշտ երկարացնել երկու սրունքը, բայց երկու ազդրը միասին այցելուի համար շատ դժվար է։ Դրա համար մենք անում ենք մի էտապով ձախ սրունքը աջ ազդրը, երկրորդ էտապով հակառակը, այդպես սա մի էտապի բանն է նկարած։ Եվ արդյունքում տեսնում ենք երիտասարդ բավականին համաչափ մարմնով աղջիկ, բավական հրաշալի է։ Սա ժամանակակից տեխնոլոգիայի խնդիր չէ միայն, սա նաև բժշկական մոտեցումն է եւ հոգատարությունը հիվանդի հանդեպ կարծում եմ, որը դուք տալիս եք ձեր հիվանդներին եւ այդպես որ կարողանում են գտնել վստահություն ձեզ մոտ, որ կգեղեցկանան։ Դե դա մեր աշխատանքն է, ինչ որ անես պետք է կամ լավ անես կամ Շատ լավ, մի փոքր անդրադառնանք Արմավենի բարեգործական կազմակերպությանը, այսօր ինչ ծրագրեր, ինչ պլաններ կան դրված Արմավենու առջև եւ մենք որպես հասարակության անդամներ, ես եւ մեր բոլոր հայրենակիցները ինչով կկարողանանք եւս աջակցել եւ այդ ծրագրերը իրագործելու համար։
Արմավենին ճիշտ ասած վերջին մի քանի ամսվա մեջ մենք բավականին աչքաթող արեցինք, դրա մեջ իմ մեղքն էլ կա եւ հիմա այդպես կարծես թե զարթնում ենք եւ փոխեցինք Արմավենի ադմինիստրացիան, գործադիր տնօրենը փոխվեց եւ կարծում ենք, որ այս տարվա վերջից սկսած եւ մյուս տարվա մեջ նոր եռանդ կստանա այդ կազմակերպության գործունեությունը, որովհետեւ պահանջ կա, պահանջը շատ հստակ երևում է մեր կայքում, այնտեղ հիվանդներ, որոնք որ Արմավենի դաթայում կայքում Արմավենի դաթայում այնտեղ կան հիվանդներ, որոնք որ անցել են բուժումը, կա հիվանդներ, որոնք որ ընթացքի մեջ են եւ կան հիվանդներ, որոնք որ սպասում են իր հովանավորին։ Դա համար ամենալավ օգնությունը կլինի մտնել այդ կայքը, ընտրել հիվանդին, կապ չունի թե ինչի է եւ այնտեղ հիվանդի հետ միասին նշված է գումարի չափերը, բոլոր ինֆորմացիան կա, նույնիսկ հասցեն կա, նույնիսկ կարելի է գնալ տեսնել այդ մարդիկ ինչ պայմաններում են ապրում, որտեղ մենք երբեք չենք թույլ տա վար բեկվի մեր ծրագիրը, որ այն մարդը, որը որ հնարավոր է միջոցներով արվի, մենք երբեք իրանք չենք հերթագրի Արմավենի մեջ։ Եվ Ամերիկայի քաղաքացիների համար կարող եմ ասել, որ ես շատ հպարտ եմ, շատ ուրախ եմ, որ համագործակցում եմ Հայ-ԵՄ բարեգործական հիմնադրամի հետ, Նշանի հետ Աջեմյան, որը իմ բացի համագործակցությունից իմ լավ ընկերն է, մենք ուղղակի ընկերություն ենք անում եւ շատ անգամ է եղել շատ եղել որ գումարը փոխանցվել է Հայ-ԵՄ-ի վրա Հայ-ԵՄ-ի միջոցով փոխանցվել է Արմավենին, որտեղ tax deduction է արվել Հայ-ԵՄ-ի եւ penny to penny հասելա ինձ կոնկրետ նշվելով, որ այս գումարը այս կոնկրետ համար, որ հիվանդի համար է եւ մենք իրականացրել ենք եւ հովանավորը գիտի իր գումարը ոնց գնաց, որտեղ մենք զեկուցում ենք ժամանակ առ ժամանակ, թե ոնց եղավ, որ փուլում ենք, ինչ этаպային ծախսերում, ինչ ենք անում, արդեն այսինքն շատ པարզ թափանցիկ ծրագիր է եւ եթե հարցնում եք ոնց օգնենք, մտեք կայք, ընտրեք մեկին եւ օգնեք։ Եթե ընտրեցին մեկին, արդեն պետք է Հայ-ԵՄ բարեգործական ֆոնդի միջոցով դիմել, քանի որ ներդրված գումարները tax deductible են, այսինքն հնարավոր է դա tax-երից հետո հանվի եւ Հայ-ԵՄ բարեգործական հիմնադրամը կարող է այդ փաստաթուղթը վերադարձնել նվիրատվություն անողին եւ որի միջոցով դուք ձեր հսկողությամբ, սիրելի հայրենակիցներ, ձեր հսկողությամբ եւ ինտերնետային կայքերի միջոցով եւ ուղիղ կապերի միջոցով հիվանդի ու բժշկի հետ եւ Հայ-ԵՄ բարեգործական ֆոնդի հետ կարողանաք հետևել ինչ ճանապարհներ են անցնում ձեր բարեգործության ընթացքը, ինչ ճանապարհ է անցնում եւ ինչպես է հասնում իր նպատակակետին։ Մենք ունենք այսօր երևի թե տասնյակ թե հարյուրավոր երիտասարդներ, ովքեր սպասում են, չէ, իրենց հերթին։ Տասնյակ ավելի ճիշտ կլինի, ավելի կոնկրետ թիվ ասեմ, կարծեմ մոտ 50 հոգի այս պահին գրանցված են։ Ինչքան մարդիկ դեռևս չեն գրանցվել կամ տեղյակ չեն։ Այո, եւ պահանջը կա տարբեր տարիքների, տարբեր եւ եթե ժամանակ ունենք շատ քիչ ժամանակ ունենք 2 րոպե, բայց կարող ենք խոսել ինչի մասին։ Ես նույնիսկ կգերադասեի, որ հովանավորները ընտրեն երիտասարդ առաջին հերթին երիտասարդներին, հետո երեխաներին, ոչ թե երեխաներին, որովհետև իրենց ժամանակը քիչ է, ընտանիք կազմելու, աշխատանք գտնելու, ծուրթած երեխային մենք 7 տարեկանում բուժենք, թե 10 տարեկանում սկզբունքային տարբերություն չկա։ Իհարկե ցանկալի է 7 տարեկանում բուժենք, բայց
27 տարեկան երիտասարդ աղջկան հիմա բուժես թե 5 տարի հետո բուժես իր կյանքը տարբերություն շատ է նույնն էլ երիտասարդ տղային դրա համար ուղղակի այո ձեր փորձառության փոխանցումը շատ ճիշտ էր սիրել հայրենակիցներ որովհետև 20, 21, 25, 26 տարեկան երիտասարդները պետք է կյանք կառուցեն, պետք է ընտանիք կազմեն եւ ունենան հայ զավակներ, իսկ նրանք ունեն խնդիրներ։ Եթե մենք ունենք ցանկություն, եթե մենք ունենք հնարավորություն այդ երկուսը համաունչ են միասին, ապա խնդրեմ գրանցեք հեռախոսահամարները եւ ինտերնետային կայքերը, կապ հաստատեք եւ իրականացրեք ձեր կյանքի բարի գործը եւ յուրաքանչյուր պահի հիշելով ժպտացեք, որ ինչ որ մեկին երջանկություն եք տվել դուք, ընդամենը ձեր միջոցներից մի հատված ներդնելով։ Շնորհակալություն բժիշկ մեզ հյուրընկալվելու համար, շնորհակալություն բարի գործ իրականացնելու համար, շնորհակալություն մեր հայրենիքին հույս տալու համար եւ իհարկե ասեմ, որ հայ համայնքը Ամերիկայի Միացյալ Նահանգների միշտ յուրահատուկ կերպով կապված է հայրենիքին եւ ձեզ եւ այն գործերին, որոնք իրականացվում են։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ ձեզ հյուրընկալվելու, հնարավորություն տալու պատմել մեր համես փորձը, շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն, առողջ եւ երկար կյանք, որպեսզի վերադարձնեք մարդկանց իրենց երիտասարդ առողջ կյանք։ Միասին։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստայտողներ, լավ ու գեղեցիկ կյանքը դա գրված չէ թղթի վրա, դա ապրելակերպի մեջ է։ Պետք է վերանայենք մեր սրտի եւ հոգու անկյուններում թաքնված զգացմունքները։ Դրանք գեղեցիկ են, ի վերուս մեզ տրված են լավն ու բարին լինելու։ Եթե մենք կարողանում ենք ի գործ դնել, չնայելով կյանքի դժվարություններին, որքան դժվար է վաստակելը, բայց որքան դժվար է նաեւ բաժանվել այդ վաստակից, բայց հիշեք, եթե այդ վաստակից բաժանվում ենք եւ որևիցե մեկին պարգևում երջանկություն կամ առողջություն, դա մեզ ողջ կյանքի համար բավարար հույս, բավարար լույս եւ էներգիա է վերադառնում է նաեւ մեր զավակներին։ Առողջ եղեք, եղեք ուժեղ եւ երբեւե մի ընկրկեք։ Այսօր համար այսքանը, առայժմ